հիշեցնենք, որ օրվա գլխավոր թեման այսօր ազգային ժողովում գազի համաձայնագրի հաստատումն էր, այսօր այս թեմայի շրջանակներում իմ հյուրն է քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանը։ Պարոն Ղուկասյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ինչպես տեսակ հարապետականի ներկայացուցիչներն ասում են, որ այն մարդիկ, ովքեր այսօր հավաքվել են ազգային ժողովի մուտքի մոտ, բողոքի ակցիան իրականացնում, թյուրիմացության մեջ են, մոլորության մեջ են, դուք էլ եք այնտեղ, սա էլ ձեզ էլ է վերաբերվում։ Իհարկե մարդիկ մոլորության և թուրիմացության մեջ կարող են լինել, որովհետև գազի հետ կապված խնդիրները գաղտնի են պահվել ահադրությունից և ի հայտ են եկել այսպիսի սրությամբ ընդամենը մեկ մի քանի շաբաթ այս ժամանակահատվածում, և մարդկանց մոտ կան հարցեր, որոնք որ այսօր չեն ստացել իրենց պատասխանները։ Կա երեք փաստ, որի վրա ես այնուամենայնիվ կուզենայի բոլորի ուշադրությունը դարձնեի, որ այն հանգամանքը, որ մեր կառավարությունը ունի պրակտիկա ընդունել որոշումներ, որոնք որ սահմանափակում են օրենսդրական մարմինը և ինչ-որ մենաշնորների համար ստեղծում են արտոնյալ բացարձակ այսպես կարողություններ իրավական դաշտում, նաև օրենսդիր մարմինը սահմանափակելու համար, դա նորություն չի։ Կարող եմ բերել Զվարթնոց օդանավակայանի կոնցեսիայի պայմանագրի օրինակը, երբ կառավարությունը ընդունել է պարտավորություններ, որ Հայաստանի օրենսդրությունը փոխվելու է այդ կոնցեսիոների շահերը համապատասխանաբար ապահովելու համար, դա մեկ։ Երկրորդը, իրականում պաշտոնատար անձինք Հայաստանում բոլորը տեղյակ էին գազի հետ կապված բոլոր խնդիրների շուրջ, և դրա մասին վկայում է նաև այն փաստը, որ դեռևս հուլիսի 30-ին միջազգային արտարժույտային հիմնադրամի զեկույցում մանրամասն մատնանշված է բացասական հետևանքները այս գազի հետ կապված գործարքների Հայաստանի Հանրապետության համար։ Եվ երրորդը, վերջապես, գիտեք, որ սկսած մայիսից քաղաքացիները նախաձեռնություն են անում փորձել մեր երկրում գազի սակագինը թանգացնելու այս որոշումը բողոքարկել, իրավական ճանապարհներ են փորձում օգտագործել, որպեսզի ի հայտ բերեն հայ-ռուս գազարտի ապօրինությունը և մեր հանձնաժողովի, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի ապօրինությունները, և տեսեք, որ այս ամբողջ ժամանակահատվածում ոչ մի կուսակցություն չի աջակցել այդ գործողություններին։ Այսինքն, այս խնդիրը, եթե ազգային ժողովի ներսում գտնվող բոլոր մարդիկ կամ գիտեին կամ պարտավոր էին իմանալ, իսկ ժողովի պատերից դուրս գտնվող մարդիկ կարող էին մոլորության մեջ լինել, այո, դա այդպես է, բայց կա և մյուս դրություն։ Հասնայն է, որ ընդունվեց համաձայնագիրը, ես կուզեի իմանալ, ինչ է հետևելու, այս չորս խմբակցությունները բոյկոտեցին, նորություն չէր, որ եթե մեծամասնությունը որոշել է, Սերսարքսյանը որոշել է, պետք է հաստատվի, հիմա ինչ է տեղի ունենալու, հնարավոր է ինչ-որ բան անել, թե ամեն ինչ վերջացավ, սահմանադրական դատարանն էլ երևի թե վստահեք, որ կմերշին ընդիմադիր ուժերին։ Գիտեք, սա շատ կարևոր պատմական պահ է ստեղծվել այսօր այդ կուսակցությունների համար, և իմ կարծիքն է, որ նման իրադրության մեջ, երբ որ ակնհայտորեն չեն պահպանվում ընթացակարգերը, պետական ընթացակարգերը, երբ որ այդ բոլոր չորս կուսակցության ներկայացուցիչները մեղադրեցին կառավարությունը հանցավոր գործողությունների մեջ, և երբ որ այսօր տեսանք, որ ազգային ժողովում նույնպես ոչ օրինական գործընթաց տեղի ունեցավ, նման դեպքերում իհարկե ամբողջ հանրությունը կհասկանա, եթե այդ կուսակցությունները հրաժարվեն այսօր իրենց մանդատներից և հանդես գան ազգային անցումային խորհուրդ ստեղծելու նախաձեռնությունով։ Այսօր երկրում այնպիսի իրավիճակ է, որ իրոք իմ կարծիքով անհրաժեշտ են արմատական փոփոխություններ։ Դրա համար շատ հակիրճ ծրագիր լուծարել հանրապետական կուսակցությունը, գումարել սահմանադրական ժողով նոր սահմանադրություն ընդունելու համար և երկրում անցկացնել ազատ ընտրություններ, դա այն ծրագիրն է, որը որ այսօր միավորելու է ամբողջ հանրությանը։ Եվ եթե այս կուսակցությունները մոտագա ժամերում, մոտագա օրերում չընդունեն որոշում, որ իրենք իրենց վրա են վերցնում պատմական պատասխանատվությունը, ձևավորում են անցումային ազգային խորհուրդ և առաջ են քաշում այսպիսի ծրագիր, իհարկե այդ կուսակցությունների համար իրենց քաղաքական ապագան լինելու է շատ վատ։ Իսկ ինչ են անելու ակտիվիստները, նախաձեռնությունները քաղաքացիական մնում են։
առանց քաղաքական ուժերի, հնարավոր է որ նրանք ինչ որ բան ասեն։ Առ այսօր քաղաքացիական շարժումները գործում էին կուսակցական քաղաքական դաշտից դուրս հիմնականում եւ այս վերջի ամիսներին էր որ սկսվեց ինչ որ մի համագործակցություն առաջանալ, ինչը որ եւ հիմք է տալիս ինձ համարել որ եթե այսօր այս կուսակցությունները նման ծրագրով հանդես գան, ապա ամազգային համախմբում իրեն շուրջը հնարավոր է։ Իհարկե, եթե այդպիսի բան չլինի, արդեն երկրում որևէ արմատական փոփոխությունների խնդիրը կլինի միայն քաղաքացիական նախաձեռնությունների առաքելությունը։ Պարզ է, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու, հարցերին պատասխանելու համար։